Կալանավորվել են նոյեմբերի 16-ին տեղի ունեցած ռազմական գործողությունների ընթացքում պաշտպանության շրջանի պատասխանատուն եւ դիտորդը։ ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության, հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի նախաքննությամբ ձեռքբերված ապացույցների բազմակողմանի, լրիվ եւ օբյեկտիվ հետազոտմամբ, դրանք իրենց համակցության մեջ վերլուծությամբ եւ համատեղ գնահատմամբ պարզվել է, որ ԳԳ-ն 2021 թվականի նոյեմբերի 16-ին իրականացնելով ՀՀ ՊՆ Զորամասի գումարտակի հրամանատարի պաշտոնակատարի վարտականությունները, նշանակված լինելով որպես նույն գումարտակի պաշտպանությանը հանձնված պաշտպանության շրջանի պատասխան և ընդգրկված լինելով մարտական հերթապահությունում գումարտակի պահպանությանը հանձնված տեղամասում, իսկ ՍՄ-ն նույն ժամանակ ընդգրկված լինելով մարտական հերթապահությունում և իրականացնելով մարտական դիրքի դիտորդի պարտականությունները, խախտել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներքին ծառայության կանոնագիրքը հաստատելու մասին ՀՀ օրենքով ՀՀ պաշտպանության նախարարի համապատասխան հրամանով հաստատված մարտական հերթապահության, կազմակերպման և իրականացման կանոնադրությամբ սահմանված կանոնները, որպիսի գործողություններն առաջացրել են ծանր հետևանքներ։ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները ներխուժել են ՀՀ ինքնիշխան տարածք, մարտական դիրք, դիրքում մնացած 13 զինծառայողներ գերեվարվել են հակառակորդի կողմից, մարտական դիրքն անցել է հակառակորդի վերահսկողության տակ, գերեվարված 13 զինծառայողներից ՏՍ-ի և ԱԳ-ի սպանված դիերը համապատասխանաբար նոյեմբերի 17-ին և 19-ին փոխանցվել են հայկական կողմին, դիրքում մնացած 11 զինծառայողների գտնվելու վայրը մինչև որս անհայտ է։ 2021 թվականի նոյեմբերի 22-ին և 23-ին ԳԳ-ն և ՍՄ-ն ՀՀ քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցավոր արարք կատարելու կասկածանքով ձերբակալվել են։ Նոյեմբերի 24-ին վերջիններից մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով և որպես խափանման միջոց է ընտրվել։ Կալանավորումը նախաքննությունը շարունակվում է։ Պետությանը չի վճարվել առանձնապես խոշոր չափերով 156.424.708 ՀՀ դրամի տարբեր հարկեր և այլ պարտադիր վճարներ, ազգային անվտանգության ծառայությունը ահազանգում է։ ՀՀ ազգային անվտանգության ծառայության արագածոտնի մարզային վարչության աշխատակիցների կողմից իրականացված մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել, որ արագածոտնի մարզի արագածավան խոշորացված համայնքի ղեկավարը պետական հատուկ ծառայություն իրականացնող անձինք շահադիտական և անձնական այլ շահագրգռվածություններից ելնելով չեն կատարել իրենց ծառայողական պարտականությունները, այն է հաստատապես տեղեկացված լինելով համայնքի վարչական տարածքում ապօրինի ընդերք օգտագործման ապօրինի ձեռնարկատիրության դեպքի մասին որևէ միջոց չեն ձեռնարկել ապօրինի հող օգտագործումը կանխարգելելու, կասեցնելու, վերացնելու, ինչպես նաև հանցագործության դեպքը բացահայտելու, հանցանք կատարած անձանց պատասխանատվության ենթարկելուն ուղղված միջոցներ ձեռնարկելու ուղղությամբ, որպիսի պայմաններում արագածավան համայնքի մի շարք բնակիչներ տևական ժամանակ առանց խոչընդոտների պաշտոնատար անձանց հովանավորչությամբ մեկ միասնական դիտավորությամբ 2017 թվականից մինչև 2021 թվականի նոյեմբերի 16-ն ընկած ժամանակահատվածում համայնքի վարչական տարածքում առանց ընդերք օգտագործման համապատասխան լիցենզիայի ընդերք օգտագործման պայմանագրի և հողի գործառնական նշանակությունը փոխելու իրականացրել են ընդերքի ապօրինի արդյունահանում, ինչի արդյունքում ապօրինի արդյունահանվել է շուրջ 754,000 կիլոգրամ օբսիդիան տեսակի քարի հանքանյութ, ինչպես նաև իրականացված ապօրինի ձեռնարկատիրության արդյունքում պետությանը չի վճարվել առանձնապես խոշոր չափերով 156.424.708 ՀՀ դրամի տարբեր հարկեր և այլ պարտադիր վճարներ, դեպքի արդիվ ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտ ՀՀ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հարուցվել է քրեական գործ, որը նախաքննություն կատարելու համար ուղարկվել է ՀՀ հակակոռուպցիոն կոմիտե։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ընդդիմության ակցիաները փոթորիկ են, ոչ թե մեկ, այլ կես բաժակ ջրում պատերազմի մեջ գտնվող երկրի թիկունքում ակցիաներ կազմակերպողները մարադիորներ են, քաղաքագետներ։ Արդեն մի քանի օր է Երևանի փողոցներում իշխանության դեմ ցույցեր են կազմակերպում ընդդիմության տարբեր ներկայացուցիչներ, իրենց գործողություններն անվանելով ազատագրական շարժում։ Այդ շարժման ակտիվ ներկայացուցիչներից է Զարթոն կուսակցության նախագահ Արա Զոհրաբյանը։ Շարժման անդամները հայտնում են, որ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև հանդիպմանը նախատեսվում է ինչ-որ փաստաթղթի ստորագրում և պահանջում են գաղտնազերծել այն։ Այս առնչությամբ Civic.am-ը զրուցել է քաղաքագետներ Ազատ Արշակյանի և Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Ազատ Արշակյանի խոսքով ինքը հանրության այն մասին է պատկանում,
Հայաստանում, որ վստահում է մեր իշխանության հրապարակած կամ չհրապարակած փաստաթղթերին Հայաստանի իրավիճակի հետ կապված բոլոր հայտարարություններից ես հիմք եմ ընդունում մեր իշխանության հայտարարությունները, իսկ հակառակորդի հայտարարությունները կամ բողոքների, այդ թվում մոմթափողների կամ Մեյմանդարի մոլի կարծիքը, հայտնողների կարծիքը ես հաշվի չեմ առնում ակցիաների մասով, ես արդեն ասել եմ՝ մառադիորություն։ Պատերազմի մեջ գտնվող երկրի թիկունքում ակցիաներ կազմակերպողներին, մեր նավակը ճոճողներին, մեր դիրքերը խարխլողներին ես մառադիոր եմ անվանում, այսինքն մառադիորների եթերի հայտարարությունների ցույցերի վերաբերյալ ես ունեմ իմ հատուկ բացասական կարծիքը, ասաց Ազատ Արշակյանը։ Խոսելով այն մասին, թե նրանց ակցիաները արդյոք չեն ազդի Փաշինյան-Ալիև հանդիպման վրա, Ազատ Արշակյանն ասաց, որ նրանք չեն կարող վնասել, բայց ազդում են թիկունքի, ինչու՞ չէ նաև ռազմաճակատի մարդկանց հոգեբանության վրա։ Նրանք հոգերընկակոշիկները չեն հանում մեր խոցված հայրենիքի, նրանք ուղղակի ընկճելու փորձ են անում, կան մարդիկ, որ ընկճվում են, այդ իմաստով իհարկե բացասաբար են ազդում, իսկ Փաշինյան-Ալիև բանակցությունների վրա ազդող այլ ուժեր կան, դա կոչվում է Մինսկի խումբ, Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության Մինսկի խումբը և նրա համանախագահները, նրանք ազդում են Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի վրա, նրանք են օրակարգ բերում, նրանք օգնում կամ խանգարում են նրանցից որևէ մեկին, այդ իմաստով իհարկե ազդում են։ Նրանք գերտերություններ են, ՄԱԿ-ի ԱԽ մշտական անդամներն են, իսկ այստեղ մարադյորների ազդեցությունն աննշան է, ասաց Ազատ Արշակյանը։ Վերջինս նաև նշեց, որ ինքը կողմ է այդպիսի ակցիաներ անողների վրա կոշտ ազդելուն և դա բացատրեց այն հանգամանքով, որ օրինակ Երևանի քաղաքացիները զրկված են ազատ տեղաշարժվելու իրավունքից և ինքը որպես երևանցի պահանջում է, որպեսի դա կանխվի և մարդիկ ազատ տեղաշարժվեն։ Նա նշեց, որ 2008 թվականին ինքը նույնպես ասում էր, որ բացեն ճանապարհները և իշխանափոխության ուրիշ ձև գտնեն, հասարակությունն էլ ունի իր գործի դրանք հակառակ շարժումներ են։ Նրանք, ովքեր կայունության կողմնակիցներն են, նրանք էլ կարող են ցույց անել, դա ինքնապաշտպանության համար է, ասաց Ազատ Արշակյանը։ Խոսելով ակցիաների մասին, Ռուբեն Մեհրաբյանն էլ ասաց, որ պաշտոնական Երևանը հայտարարում է, որ հանդիպում Ալիևի հետ լինելու է Բրյուսելում, բայց որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու։ Սա լինելու է կարևոր երկխոսություն և խոսակցություններն այդ մասով գոնե անհիմն են, եթե իրենք այլ բան ունեն ասելու, թող ցույց տան և հիմնավորեն, և ի վերջո նաև հասարակական արձագանքն էլ լավագույնս վկայում, թե այս խոսակցություններն այդ ճամբարի ինչ տեսակարար կշիռ ունեն, այդ սակավամարտ հավաքները, այդ էմոցիան արգումենտի փոխարեն հրամցնելը և այլն և այլն։ Մարդիկ այդ ամենը շատ լավ էլ հասկանում են, և հետո այնպես չէ, որ Հայաստանի հետ տեղի ունենում մի այնպիսի բան, որ միայն իրենց է մտահոգում, իսկ մնացածների պետքը չէ և իրենք է, որ պետք է բոլորին ոտքի հանեն։ Եվ երկրորդ, եթե ոտքի կանգնելու ցանկություն լինի, այնպես չէ, որ այդ մարդիկ նստած երազում են, թե իրենց ինչպես պետք է նրանք գլխավորեն, ասաց Ռուբեն Մեհրաբյանը։ Նա նաև նշեց, որ այդ ամենում խարխուլ տեղերը չափազանց շատ են և չի կարծում, որ դա այն աղմուկն է, որը կարող է նման հանդիպմանը խանգարել։ Դա ավելի շատ փոթորիկ է, ոչ թե մեկ, այլ կես բաժակ ջրում, եզրափակեց Ռուբեն Մեհրաբյանը։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Անարդարությունն ու անբարոյականությունը երկար չի տևում. Եթե մի անբարոյականի զավակ կարողանում է իր թիմի և ղեկավարության գլխից թռնի, ինքն իրեն հրճակի, ինչ որ ղեկավար չհարգելով իր թիմին, չհարգելով ընտրության արդյունքները, ապա նման մարդիկ ոչ միայն անբարոյականի զավակներ են և վտանգավոր իր ընտանիքի համար, այլ նրանք վտանգավոր են հանրության համար. Իշխանությունը հասկանում է, ինչ և ում մասին է խոսքս, ու համոզված եմ, որ այդ ճիճվի հարցերը կկարողանա առանց ժողովրդի ուժի լուծել, և ստիպված չեմ լինի բացել բոլոր խաղաքարտերը և մեծ հիասթափություն առաջացնել, քանզի դա ոչ ձեզ, ոչ էլ ինձ պատիվ չի բերի։ Ակնկալում եմ, որ այսօր կամ վաղը այդ անարդարությունը կշտկվի և արդարությունը կվերականգնվի։ Հետգրություն. Սա նույնն է, որ ասենք վաղը Վանաձորում հաղթի Արամ Խաչատրյանը, բայց ինչ որ մեկը քնից, շուտ արթնանա և գնա ինքը նշանակվի քաղաքապետ։ Սա ձեզ պատիվ չի բերում, եղել է փակ ընտրություն, հաղթել է ով, արդարությունը վերականգնեք Սերժի և Ռոբի, Բեսպրեդել թվերին նույնիսկ նման բան չէր կարող լինել։ Ձեզ հարգելով այժմ հավատում եմ ձեզ և կկարողանանք արդարությունը վերականգնել։ Նիկոլ Փաշինյան, Հարությունյան Հակոբ, Արշակյան Բաբկեն, Ալեն Սիմոնյան և Սուրեն Պապիկյան։